Սյունիքի մարզի Տաթև համայնքում անցկացվել է ոչխարների խուզման 3-րդ փառատոնը։ Միջոցառումը համայնքային կյանքն աշխուժացնելու, մոռացված ավանդույթները վերհիշելու ու մարզերի տեղական արտադրանքը ներկայացնելու հնարավորություն է տալիս, պատմում է Արմինե Քոչարյանը։ Սյունիքի մարզի Տաթև համայնքի այս տարածքն այսօր անսովոր մարդաշատ է։ Վայոց ձորի և Սյունիքի արհեստավար ժանասնապահները քիչ անց իրենց ուժերը կփորձեն ոչխար խուզելու գործում։ Օրվա հերոսները համարակալած սպասում են վիճակահանությամբ ընտրված իրենց տերերին։ Քիչ անց ձևավորվում է առաջին քարյակը, վերջին նախապատրաստական աշխատանքներից հետո սկսվում է խուզի թերժ մրցակցությունը։ Ով մկրատն ինչպես է բռնել, ինչ արագությամբ և ինչ հմտությամբ է աշխատում թուղթն ու գրիչը ձեռքներին, ժյուրիի 4 անդամները հետևում են խուզման գործընթացին։ Օրվա հաղթողը որոշվելու է հենց այս գրառումների արդյունքում։ Արագությունը կարևոր է, որ ժամանակի խնդիր է։ Խուզի բրդի ամբողջականությունը իհարկե տնտեսապես բանա չէ, հո չենք թողի մնա։ Եվ նաև կենթանում վնասվածքներ պատճառելը, ինչքան քիչ, այնքան լավ։ Գյուղատնտեսության փոխնախարարը ժյուրիի անդամ չէ, սակայն մրցակցությանը հետևում է ուշի ուշով, ֆավորիտներ չունի, ուզում է հաղթի ուժեղագույնը և նախնիների ժառանգած արհեստով դիտարժան մասնակցություն ունենա։ Ճիշտ է, դարը 21-րդն է, ունենք բարձր որակի սարքավորումներ, բայց նաև ավանդականը կա, որը ողջունել է, որ մենք մեր ավանդույթները չենք մոռանում։ Փառատոնը կազմակերպելիս նախաձեռնողները մեկ կարևոր նպատակ են դրել՝ Վայոց ձորի և Սյունիքի մարզերի արտադրանքը ավանդույթներն ու մշակույթն առավել ճանաչելի դարձնել և նպաստել զբոսաշրջության հոսքի ավելացմանը։ Ոչխարների խուզը տեսնելու համար գորիս են ժամանել տուրիստներ աշխարհի տարբեր երկրներից։ Առաջին անգամ եմ Հայաստանում ու իմ կյանքում ոչխարներ առաջինը հենց այստեղ եմ տեսնում։ Պարզապես զարմացած եմ, թե որքան արագ են կարողանում այդ գործիքներով բուրդը խուզել։ Անհամբեր ուզում եմ իմանալ, թե ով է հաղթելու։ Շատ գեղեցիկ վայր է, առաջին անգամ եմ մասնակցում նման փառատոնի, կարծում եմ գաղափարն անչափ հետաքրքիր է, ամեն ինչ շատ եմ հավանում։ Ոչխարների խուզման փառատոնն անցկացվում է 3-րդ անգամ, կազմակերպիչները փաստում են, մասնակից համայնքների քանակն ավելացել է, միջոցառման նկատմամբ հետաքրքրությունը մեծացել, խոստանում են փառատոնի ձևաչափը տարից տարի փոփոխել և այն առավել գրավիչ դարձնել։ Նպատակներից մեկը ծանոթացնել թե Հայաստանի բնակչությանը, թե արտասահմանից եկած մեր հյուրերին ոչխարի խուզման ավանդույթները, թե տեղի, այսպես ասած, Սյունիքի բերքերը ներկայացնել։ Փառատոնի անցկացումը լավագույն հարթակն է մեր երկրում ներքին տուրիզմի զարգացման, ինչպես նաև մեր երկրի մշակութային խճանկարում, նաև փառատոնային զբոսաշրջության ընկալման։ Պավլիկը 10 տարի է ոչխար է խուզում, հենց նա է մրցույթի հաղթողը, ասում է օգնել է տարիների փորձը, սակայն անթերի աշխատանքի համար դեռ պետք է հմտանա։ Ամբողջովին ոչխարի մեջ մի հատ վնասվածք եղել է։ Որ հատվածում։ Հետևի մասը։ Առաջին 3 տեղերը զբաղեցրած մասնակիցները պարգևատրվեցին նվերներով, իսկ մյուս 9-ը արժանացան շնորհակալագրերի։ Արմինե Քոչարյան, Սերոբ Չերչիկյան, Ազդարար, Սյունիքի մարզ։